ՎՄ ռադիոկայանի եթերում մեկնություն հաղորդաշարն է։ Մեկնություն հաղորդաշարի եթերում արժանապատիվ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը եւ լրագրող Արաքս Պողոսյանն են։ Օրնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի։ Այսօր կշարունակենք Տեր Հոր օգնությամբ մեկնել Պողոս Արաքյալի Կորինթացիներին ուղված 2-րդ թղթի 4-րդ գլխի 5-րդ համարից սկսած։ 5-րդ համարում ընթերցենք գրվածը. «Ոչ թե մենք մեզ ենք քարոզում, այլ Հիսուս Քրիստոսին Տիրոջը, իսկ մեզ որպես ծառաներ ձեզ Քրիստոսի համար»։ Որովհետև Աստված է, որ ասաց. «Խավարից թող լույս ծագի»։ Եվ նա ծագեցրեց մեր սրտերում Աստծո փառքի գիտության լույսը, որը ճառագում է Հիսուս Քրիստոսի դեմքից։ Տեր Հայր ասում է, նա ծագեցրեց մեր սրտերում Աստծո փառքի գիտության լույսը, որը ճառագայթում է Հիսուս Քրիստոսի դեմքից։ Արդյոք այս հատվածում Պողոս Արաքյալը նաև Սուրբ Երրորդության մասին ակնարկ է անում։ Անշուշտ այստեղ կարելի է տեսնել ակնարկ Սուրբ Երրորդության վերաբերյալ, Աստծո փառքի մասին է խոսում, Աստծո գիտության լույսի մասին, որը ճառագայթում է Քրիստոսի դեմքից։ Այսինքն Հայր Աստված ծագեցրեց մեր սրտերում Աստծո փառքի գիտության լույսը, դա Սուրբ Հոգու ներգործությունն է, որը ճառագում է, որը գալիս է Հիսուս Քրիստոսի դեմքից, կամ Հիսուս Քրիստոսով է տրվում մեզ։ Այս ակնարկությունը անշուշտ այստեղ կա, բայց նաև շատ կարևոր է, որ այն ամենը, ինչ որ մենք ունենք Աստծո մասին գիտությունը, Աստծո փառքի գիտակցությունը, նրա լույսը, այդ ամենը գալիս է Հիսուս Քրիստոսի միջոցով, այստեղ Հիսուս Քրիստոսի դեմքից արտահայտությունը խորհրդանիշն է նրա մարդեղության, որտև նրա մարդեղությունն է բանալին մեր Աստված գիտության։ Հիսուս Քրիստոսի դեմքից ասելով, դեմքը այստեղ խորհրդանշում է ընդհանրապես նրա մարդկային կերպարանքը, մարդու կերպը, այսինքն մարդու կերպի միջոցով, մարդեղության խորհրդի միջոցով մենք հաղորդակից ենք լինում աստվածային բարիքների լիությանը։ Մեկ այլ տեղում նույն այս գլխում ասում է, որ նա որ Աստծո կերպարանքն է, այսինքն Աստված կերպարանք է ստացել, մարդկային կերպի մեջ է մտել, այդ մարդկային կերպի մարդու միջոցով է, որ աստվածայինը դարձել է մեզ համար շոշափելի իրականություն, ռեալ է դարձել։ Իսկ հայտնի դավանաբանական այդ վեճը, որ առկա է այսօր, այսինքն Սուրբ Հոգին բխում է հորից, թե որդուց, ընդհանրապես մեր եկեղեցին դրա նկատմամբ ինչ վերաբերմունք ունի։ Գիտեք, դա փոքր դավանաբանական վեճ է, որ առաջացել է կաթոլիկ եկեղեցու և օրթոդոքսների միջև։ Այդ խնդիրը ըստ էության լուծված է մեր դավանաբանության մեջ, որովհետև մենք այդ երկու արտահայտություններն էլ իրականության մեջ մեր շարականների մեջ ունենք։ Անշուշտ մենք ասում ենք բխումնի հոր է, բայց բխումնի հոր է որդու միջոցով, այսինքն ինչ որ առումով կարող ես ասել բխում և հորից և որդուց, որտեղ որդու միջոցով է այդ հոր բխումը մեզ տրվում։ Բայց իհարկե ասենք մեզ համար ավելի հոգեհարազատ է բխումնի հոր է արտահայտությունը, որտեղ մենք երբեք չենք ասում բխումնի որդվո, այսինքն բխումը հորից, որդու միջոցով, բայց ոչ ուղակի, ասենք երկրորդական իմաստով, նաև բխում է որդուց։ Եվ Պողոս Արաքյալը այստեղ հենց այդպես էլ կարծես թե ձևակերպում է. Տեր Հայր ասում է, որ ճառագում է Քրիստոսի դեմքից։ Եթե Քրիստոսի ժամանակակիցները, մասնավորապես Արաքյալները, տեսել էին Տիրոջ դեմքը և այդ լույսի ճառագումը, նաև ֆիզիկական իմաստով, ապա հաջորդ սերնդի քրիստոնյաները, ովքեր մարմնավորապես չտեսան մեր Տեր Հիսուս Քրիստոսի դեմքը, նրանց համար այս խոսքերը ինչ պատգամ ունեն։ Յուրաքանչյուր մարդու համար շատ կարևոր է բացահայտել, թե ով է Քրիստոս իր համար։ Այստեղ դեմքը նաև նշանակում է անձը, նաև նշանակում է Քրիստոսի անձնավորություն, այսինքն Քրիստոսն է բանալին Աստված ճանաչողության։ Քրիստոսով է, որ մենք հաղորդակից ենք լինում, ունենք մենք հաղորդակցությունը Քրիստոս հետ, մենք ծանոթ ենք Քրիստոսի հետ, թե ոչ, այս ծանոթությունը անպայման չի նշանակում, որ դու նրան ֆիզիկապես տեսած լինես, ասում են երանի նրանց, ովքեր չտեսան և հավատացին, սա նշանակում է ուղղակի դու հավատքով
ճանաչում ես նրան, թե ոչ, գիտես ով է Քրիստոս քեզ համար, եթե գիտես, դու հաղորդակից ես այդ աստվածային բարիքներին, Աստծո լույսին, հա, Աստված գիտությանը եւ այլ մեծամեծ բաների, բայց եթե չգիտես, նշանակում է այդ ամենը քեզ համար փակված են, կամ ունես Քրիստոսին, կամ չունես, ճանաչում ես նրան, կամ չես ճանաչում։ Այսինքն երևութապես կտեսնես, թե հոգու աչքերով կտեսնես ըստեյության նույն բանը։ Սա ուսուցում չի, սա ինչ-որ տեսություն չի, հասկանում եք, այս բոլոր բաները ինչի մասին, որ մենք խոսում ենք, ինչ-որ աստվածաբանական ճշմարտություններ, դավանաբանական ճշմարտություններ եւ այլն, այս ամենը ինչի մասին, որ մենք խոսում ենք, իրական է միայն այն դեպքում, եթե դու ներքնապես գիտես ով է Տերը, եթե գիտես, որ Հիսուս Քրիստոսն է քո Տերը, ճանաչում ես նրան, եթե չես ճանաչում, այս բոլոր խոսակցությունները ընդամենը արտաքին ինչ-որ տեսական դրույթներ են քեզ համար, ավետարանը կարող ես կարդալ, բայց ավետարանի հոգու հետ, ներքին շարժումների հետ երբևիցե կապված չլինես, դրա համար որ ասում է Հիսուս Քրիստոսի դեմքից, ուղղակի նախ նշանակում է Հիսուս Քրիստոսից, Հիսուս Քրիստոսի անձից, հա, մարմնավորված Աստծուց, եւ որտեւ այդ դեմքը նաեւ ունի արդեն խիստ որոշակի իրողություն մեզ համար, եթե Աստված մարդկային կերպարանքի մեջ չհայտնվեր, նույնիսկ Աստծո անձնականության գաղափար, թեպես ինքը հին ուխտում հանդես է գալիս որպես անձ, մարդու համար չափազանց վերացարկված էր, այսինքն ով է այդ աստվածային անձը, իհարկե Աստված տարբեր մարդակերպ ձևերով, որպես նախանձախնդիր Աստված, որպես պատժող Աստված հանդես էր գալիս մարդկային կերպերով, որտեղ հաստատվում է նրա անձ լինելը, բայց Հիսուս Քրիստոսով է, որ մենք հասկացանք անձի խորհուրդը ինչ է, որտեվ տեսանք, որ իրականության մեջ աստվածայինը ոչ թե մեկ անձ է, այլ երեք անձ է, և շատ յուրահատուկ փոխհարաբերությունների մեջ են այդ անձերը միմյանց նկատմամբ, և անձի հասկացողությունը Քրիստոսով մեզ համար դարձավ շատ ավելի որոշակի և շոշափելի, ավելին ասեմ, որ մինչև այդ մարդկությունը նույնիսկ չէր էլ գիտակցում սեփական անձի խորությունը, այդ Քրիստոսով է, որ մենք հասկացանք մեր անձնավոր էության խորությունը, մինչդեռ մենք չնայեցինք այդ աստվածային հայելու վրա, Քրիստոսի վրա, մենք չտեսանք մեզ, Քրիստոսով է, որ մենք մեզ տեսնում ենք։ Իսկ կարելի է ենթադրել, որ այն միտքը, որ ասվում է, մարդուն Աստված ստեղծեց իր պատկերի նմանությամբ, դա հենց նաև Քրիստոսի մարմնանալու արդյունք այդ ամբողջ պատկերի նմանությամբ ստեղծելն էր։ Անշուշտ պատկերը եւ նմանությունը երկու ասպեկտ ունի, մեկը, որ մենք մեր հոգով, անմահ հոգով պատկերն ու նմանությունն ենք Աստվածայինի, որտև Աստված հոգի է, բայց մյուս կողմից նաև պատկերն ու նմանությունը հենց նա է, որ Քրիստոս վերցրեց մեր պատկերը և նմանությունը և մեզ տվեց իրական պատկեր և նմանություն, վերադարձրեց դրախտից կորուսի պատկերը։ Ծննդոցում հայտնի տողը եղիցի լույս, արդյոք Քրիստոսի մասին մարգարեություն է, որովհետև այստեղ առաքյալը, որ ընթերցեցինք, ասում է, որովհետև Աստված է, որ ասաց խավարից թող լույս ծագի, և անմիջապես նա դա կապում է հաջորդ մտքի հետ, ասելով, և նա ծագեցրեց մեր սրտերում Աստծո փառքի գիտության լույսը, որը ճառագայթում է Հիսուս Քրիստոսի դեմքից։ Անշուշտ այդ աստվածաշնչյան խոսքի այստեղ կրկնությունն է, բայց նաև սա կրկնությունն է, ինչ որ առումով ակնարկում է, որտեղ աստվածաշնչում հենց ստույգ այսպես չի ասված, Աստված ասաց թող լույս լինի, և լույս եղավ, իսկ այսպես խավարից լույս ծագեցնելը նաև հիշեցնում է ավետարանի խոսքերը, որ ասում է, և խավարում նստած ժողովուրդը լույս տեսավ, այսինքն այդ Քրիստոսի լույսն էր, որ ծագեց այս աշխարհում, փրկության լույսը, որտեղ արդեն այստեղ նախ սկսում է խավարային վիճակի առկայությունը, Աստված, որ ասաց թող լույս լինի, Աստված ոչ թե խավարի մեջ կամ խավարից ծագեցրեց այդ լույսը, այդ լույսը արդեն բացարձակ իրողություն էր, դրա համար մի քիչ աստվածաշնչի խոսքը չի համընկնում այս խոսքի հետ, սա ավելի հիշեցնում է մի բան, որ կար խավարային մի վիճակ, այսինքն Աստծուց կտրված վիճակ, և Աստված լույս ծագեցրեց, և պատահական չի, որ այդ լույսը ինքը նույնացնում է հենց Հիսուս Քրիստոսի հետ, նա իսկապես մեր փրկության լույսն էր, մեղքերի մեջ, մեղքերի խավարում նստած ժողովրդի համար, մարդկության համար Աստված ծագեցրեց իր փրկության լույսը։ Հաջորդ հատվածը, այսուհետև այս գանձերն ունենք կավե ամանների մեջ,
որպեսզի զորության գերազանցությունը Աստծոց լինի և ոչ մեզնից։ Մեր մարմինները Տեր-Հայր համեմատում է կավե ամանների հետ։ Ինչու՞։ Ընդհանրապես կավի անոթի պատկերը հատկանշական է Սուրբ Գրքում, միայն այստեղում չէ, որ գործածվում է։ Աստվածաշնչում շատ հաճախ այդ այլաբանությունը կա, որ մենք կավ ենք, իսկ Աստված ստեղծողն է, արարողն է, այսինքն այդ հողանյութիա, այսպես ասած, զանգվածի, վերջո կավը ինչ է, հող է, եւ Աստված հողից մեզ ստեղծեց։ Այսինքն կավը եւ կավե ամանը ինչ որ առումով նույնպես հողից է ստեղծում, այսինքն մենք անոթներ ենք, բայց ինչի համար ենք անոթ, հենց աման, ինչ է լինում ընդհանրապես ամանի մեջ։ Այդ ամանը ստեղծված է Աստծուն ունենալու համար, Աստծուն կրելու համար, եւ մի շարք այլ տեղերում էլ առաքյալը նշում է, որ դուք տաճարներ եք Աստծո, բնակարաններ եք Աստծո, կամ ուղղակի Քրիստոս է ասում, որ ես եւ հայրս կգանք եւ կբնակվենք, հա, նրանց մեջ, ովքեր որ հավատքով կդիմեն մեզ։ Այնպես որ այս պատկերը ինքը շատ աստվածաշնչական է։ Մյուս կողմից նաեւ կավե ամանը ինքը փխրուն է, այսինքն մի հարվածից կարող է կոտրվել։ Այդ պատկերը նաեւ ներկայացնում է մեր կյանքի փխրունությունը, այսինքն մեր կյանքի վերջավորությունը, այսինքն մարմնավոր իրականության բավականին փխրուն լինելը, եւ նաեւ այն, որ կարող ենք չափազանց դյուրավ կորցնել Աստծուն մեր դյուրավ կորցնել եւ դյուրավ նաեւ կորցնել այդ մարդկային կյանքը, այդ երկրավոր իրականությունը կարող ենք շատ արագ կորցնել, որտեղ մեր կյանքը փխրուն է։ Այդ իսկ պատճառով, այսինքն սա շատ աստվածաշնչյան համեմատություն է, եւ ասում է, որ մենք գանձեր ունենք այդ կավե ամանների մեջ։ Այդ գանձը ոչ այլ ինչ է, եթե ոչ Աստծո հենց իրականությունը մեր մեջ։ Միևնույն ժամանակ ինքը նաև հակադրելով կավի ամանը եւ այդ գանձերը, այսինքն մեր փխրուն մարդկային իրականությունը եւ Աստծո զորությունը, ասում է, որ որպեսի մարդիկ դա տեսնելով մեզ չվերագրեն այդ բարիքները, որպեսզի զորության գերազանցությունը Աստծուց լինի եւ ոչ մեզնից։ Այսինքն տեսնելով, որ վերջավոր մարդու մեջ կան այդպիսի շնորներ, այդպիսի զորություն կա, ինքը ասում է, ինչպես կարելի է դա մեզ վերագրել։ Այստեղ երկու կարևոր պահ կա, մեկ, որ առաքյալը խնդրում է, որ իրեն զորավոր գործերի համար չաստվածացնեն, որտեվ շատ հաճախ մարդիկ սկսում էին առաքյալներին կուրքերի վերածել, եւ դա շատ վտանգավոր էր։ Իրենք տեսնում էին զորավոր գործեր եւ սկսում էին դրանք մարդկային անձին վերագրել, բայց նաեւ այստեղ շատ կարեւոր է առաքյալի խոնարհությունը, այսինքն առաքյալն էլ ասում է, որ մենք միշտ ինքներս արդեն նայում ենք այդ կավե ամանների վրա, եւ եթե մենք այս իրականությունը տեսնում եւ գիտակցում ենք, մենք երբեք նաեւ չենք կարող աստվածային խոսքի վաճառողներ լինել, այսինքն չենք կարող այդ շնորները իչարս գործադրել, ինչի մասին ինքը նշում է հենց այս գլխի սկզբում, որ մարդիկ կային, որոնք Աստծո խոսքի նենգափոխմամբ էին զբաղված եւ իրենց անձերն էին պարտադրում։ Ասում են, ինչպես կարող ենք մենք գանձերը թողած կավի ամանները պարտադրել։ Գերազանցությունը Աստծուց, որպիսի լինի, ասում է, եւ ամեն դեպքում Տեր-Հայր կավե ամանների մեջ, այսինքն մեր մահկանացու մարմինների մեջ, այդքան հոգեղենը կրելը իսկապես հնարավոր բան է։ Եթե ես ասեմ հնարավոր է, չգիտեմ, ձեր հարցին կպատասխանեմ, թե ոչ։ Դա սրբության պատմությունն է ցույց տալիս, որ իհարկե դա հնարավոր է։ Աստվածաշնչյան օրինակները մեզ փաստում են, որ հնարավոր է։ Դա հենց Հիսուս Քրիստոսն է ցույց տալիս։ Եվ Հիսուս Քրիստոս ինքը մտավ այդ կավե ամանի իրականության մեջ, այսինքն մտավ մեր մարդկային աղքատության մեջ, եւ աստվածային հարստությամբ, հա, մեզ ազատագրեց այդ աղքատությունից։ Այնպես որ արդեն Քրիստոս մտել է այդ իրականության մեջ, եւ դա հնարավոր է դարձրել մարդկանց համար։ Եվ սուրբերի կյանքում մենք տեսնում ենք այդ իրագործումները։ Ասենք դրա ամենավառ օրինակներից մեկը հենց Պողոս առաքյալի կյանքն է, որը եղել է աներևակայելի մի օրինակ։ Հաջորդ խոսքը արդեն բացում է մեզ, թվարկում է, թե ինչ հարվածներ են նրանք ստանում, եւ ամեն մի հարվածը ըստ էության մահացու էր, այսինքն մահվան վճիռ ուներ իր մեջ,
Բայց զարմանալիորեն այդ մահը տեղի չէր ունենում, այսինքն ամեն հարվածից հետո, որ թվում է, որ այս հարվածն է եւ վերջ եւ պիտի ընկնի, նա կանգնում էր ավելի զորեղ կերպով։ Այսինքն մեր պատկերավոր հենց այդ արտահայտությամբ կավե ամանների մեջ, մեր սահմանափակ մարմնավոր հնարավորությունների մեջ, այդքան անսահմանափակը կրելը, տանելը, դիմանալը հենց խոսում է Աստծո գերազանցության փաստի եւ Աստծո միջամտության մասին։ Այսինքն եթե մեր մարմինները անսահմանափակ լինեին իրենց հնարավորություններով, տիրոջ գերազանցության մասին այլևս խոսք չէր կարող լինել։ Այո, ակնհայտ է այդ ճշմարտությունը, արդեն դրա մասին խոսեցինք։ Եվ Պողոս Առաքյալը սկսում է թվարկել բոլոր այն վիճակները, որոնք ինքը մարմնի մեջ կրում էր. ամեն կողմից ճնշված, բայց ոչ ընկճված, կարոտյալ, բայց ոչ հուսահատ, հալածված, բայց ոչ լքված, չարչարված, բայց ոչ մեռած. Ամեն ժամ մեր մարմինների մեջ կրում ենք Հիսուսի մահը, որպեսզի Հիսուսի կյանքն էլ հայտնվի մեր մարմինների մեջ. Քանզի քանի դեռ կենդանի ենք, միշտ մահվան ենք մատնվում Հիսուսի համար, որպեսզի Հիսուսի կյանքն էլ հայտնվի մեր մահկանացու մարմինների մեջ։ Մենք արդեն խոսեցինք, դուք արդեն ասացիք, թե ինչպես է հնարավոր, որ ամեն կողմից ճնշված լինել, բայց չընկճվել եւ մնացած բոլոր այն վիճակները, որոնք առաքյալը թվարկում է նմանապես։ Բայց այստեղ ամենակարևոր շեշտադրումը մեր մեջ Հիսուսի մահը կրելը այդ հատվածում է, կարծում եմ, եւ ինչու է այդպես ասում առաքյալը, թե մեր մարմիններում կրում ենք Հիսուսի մահը, չէ՞ որ նա հարություն առավ Տեր Հայր եւ մեզ փրկեց մահից։ Հիսուսի մահը այստեղ խորհրդանշում է այն բոլոր հարվածները, որ մարդկային բնությունը ստանում է, որոնք իրենց մեջ պարունակում են մահվան վտանգ, նախ։ Երկրորդ, Հիսուսի մահը ինքը պատղաբեր իրականություն է եւ ոչ թե ինչ-որ մի բանի վերջն է, ինչպես այս աշխարհում էին կարծում կամ ինչպես չարն էր կարծում, որ նրա վրա պիտի այդ մահվան հաղթանակ տաներ, որտեղ այդ մահվանը հաջորդում է հարությունը եւ ի վերջո ցանկացած քրիստոնյա է Հիսուսի մահը իր մեջ կրում, որովհետեւ մենք նրա մահվանբ ենք մկրտվում 3 անգամ ընկնվելով ավազանի մեջ, խորհրդանշում է դա Քրիստոսի մահը, երեքօրյա թաղումը եւ այնուհետեւ Քրիստոսի հարությունը, այսինքն մենք մտնում ենք Քրիստոսի պատղաբեր մահվան մեջ եւ մեռնում ենք այս աշխարհի համար եւ հարություն ենք առնում արդեն որպես լուսոզավակներ, երկնքի արքայության զավակներ։ Այնպես որ Քրիստոսի մահը պետք չէ այստեղ դիտել նեգատիվ իմաստով, այլ պետք է դիտել հենց իր պոզիտիվ դավանաբանական իմաստով, որ դա պատղաբեր իրականություն է։ Բայց նաև այդ մահը ինչ որ առումով հարության սերմն է։ Եթե չսերմանենք այդ մահը, հարությունը չի ծնվի։ Այսինքն առանց զոհողությունների չկա հոգևոր գիտակցություն։ Իսկ Հիսուսի մահը կրելը նաև իր մեջ խորհրդանշում է երկրավոր կյանքում, երկրի վրա, երբ նա ապրեց, քայլեց, իր հենց չարչարանքների կրումը նաև, այսինքն Պողոս Առաքյալը այնինչ հրթականությամբ իր պարագայում նշեց, դրանք մասնակցություն էին նաև Տեր Հիսուս Քրիստոսի չարչարանքներին, խաչելությանը։ Այսինքն այն դրանք այն բոլոր առիթներն են, որոնք նորից եմ ասում, իրենց մեջ ունեն պոտենցիալ մահ, ունեն մահվան վտանգ, կարող են դառնալ մահվան առիթ, եւ մահը նաեւ պետք է իհարկե դիտել իր առավել լայն կոնտեքստի մեջ, այսինքն չարչարանքներ, տառապանքներ եւ այլն, այսինքն այն ինչի որ ենթարկվեց Քրիստոս մինչեւ մահ, այսինքն կար բուն մահվան պահը, բայց այդ մահվան բաժակը մեկ վարկյանում չմպվեց, այդ բոլոր չարչարանքները, տառապանքները, այն ամենը, այդ խաչի ամբողջ ճանապարհը, այդ հարվածները, թուքը, անարգանքը, այդ ամենը այդ մահվան անբաժանելի մասն է, այսինքն բոլոր այդ կայանները, այ այդ ամենը, եւ Պողոս Առաքյալը ասում է, որ մենք այդ ամենին ենթարկվում ենք եւ տարօրինակ բան է տեղի ունենում, այսինքն ամեն կողմից մեզ հարվածում են, բայց մեզ չեն կարողանում ընկճել, ամեն կողմից մեզ հալածում են, բայց մենք երբեք լքված չենք, զարմանալի բան է, այսինքն բոլոր կողմերից հալածվելով, բայց լքված չենք, այսինքն չարի ընդրած թիրախը հալածելը, որի նպատակը լքվածության զգացումը առաջացնելն է, այսինքն ինչքան որ չարը կիրառում էր այդ բոլոր խարդավանքները, որ ինքը տիրոջ նկատմամբ էր կիրառում,
այնքան առաքյալները ավելի զորանում էին այդ ամենի մեջ, որովհետև նրանք դրանով իրական հաղորդակցություն էին ունենում Քրիստոսի մահվան հետ, այդ խաչակցությունն էին ունենում, և հետևաբար դրա շնորհիվ է, որ նրանց մեջ այդքան զորավոր էր նաև Քրիստոսի կյանքը, որտև այնտեղ, ուր փորձությունը շատանում է, այնտեղ նաև շատանում է Աստծո զորությունը։ Իսկ շարունակ գիտակցաբար Տեր Հայր պետք է մարմնիդ մեջ կրես Հիսուսի մահը, դա գիտակցելով կրես, թե ասենք մի պահից դա դառնում է ինքնաբուխ, ինքնստինքյան բնական մի վիճակ, և ինքդ էլ արդեն չես զգում, որ դրա կրողն ես դու։ Քրիստոսանմանությունը ինքը հենց սա է, այսինքն առաքյալները չեն ճանաչել ոչ մեռնել, ոչ կենթանանալ, այսինքն ես ուզում եմ ասել ֆորմալ նրանք այդպիսի բաների հետևից չեն գնացել, նրանք ճանաչել են արժանի լինել Տիրոջը, ապրել մի կյանք, որը ըստ էության արտացոլում է Քրիստոսի կյանքը, այսինքն իրենց մեջ ունենալ այդ Քրիստոսանմանությունը, և մենք գիտենք, որ նրանք նախ մեծամասնությունը, այդ թվում նաև Պողոս առաքյալը, տարածիորեն դարձան նահատակներ, այսինքն ըմպեցին ուղղակի մահվան բաժակը հանուն Քրիստոսի, նույն Պողոս առաքյալը, նույն Պետրոս առաքյալը, գրեթե բոլոր առաքյալները, նրանց աշակերտները և այլն, այսինքն այդ Քրիստոսանմանությունը նրանք նաև շատ տարածիորեն են իրագործել իրենց։ Հետաքրքիր է, որ Հովհանես առաքյալի պարագայում այդպես չեղավ կյանքի ավարտը։ Դա Աստծո նախախնամությունն է եղել, բայց մեծ մասամբ հիմա Պողոս առաքյալի մասին ենք խոսում։ Պողոս առաքյալը Քրիստոսանմանությունը իր տարածի և լավագույն իմաստով իրագործեց, այսինքն ինքը այստեղ խոսում է, որ մեր մեջ կրում են Քրիստոսի մահը, նախորդ թղթում Կորինթացիներին ուղված նա ասում էր, որ մենք ամեն ժամ ենք մեռնում Քրիստոսի համար, և այլ, այսինքն ինքը միշտ դրա մասին խոսում է, այսինքն մշտապես ինքը եղել է Քրիստոսի մահվան այդ վիճակի մեջ, այդ գիտակցության մեջ, այսինքն մշտապես պատրաստ է եղել այդ վշտերի, չարչարանքների բաժակը մինչև վերջ խմելու, ոչ թե կիսատ, այլ մինչև վերջ խմելու, և հետևաբար այդպիսի իսկապես մեծագույն փառքի է արժանացել։ Քիչ հետո խոսում է, որ այսինքն այս մարմնավոր կյանքը, ոնց որ ասած, մի բան է իրենից ներկայացնում, որից մենք արագ ուզում ենք թոթափվել, որպեսի միանանք Քրիստոսի հետ, լինենք այդ աստվածային փառքի մեջ։ Եվ ի վերջո այդ տարապանքները, այդ կամավոր նահատակությունը անարյուն, և ի վերջո նաև արյունոտ, ստիպում է մարդուն այդ ցանկությունը կրել իր մեջ, չէ՞, թոթափել, ժամ առաջ թոթափել այս գանահարված և անընդհատ փորձությունների այս շարունակական վիճակը։ Գիտեք, եկեք չմտածենք, որ մենք մինչև վերջ հասկանում ենք իրենց վիճակը, որովհետև մենք շատ բարձր ինչ-որ մի բանի մասին ենք խոսում, բարձրագույն բանի մասին, մենք ի վերջո շատ հաճախ կյանքի տարբեր իրողություններից կարճած մարդիկ ենք, այդ իրողությունները ունեն մեզ համար շատ մեծ նշանակություն, հիմա պատկերացրեք, որ կյանքի ոչ մի իրողություն, հանկարծ մի պահ մտածեք, ձեզ համար չունի այլևս ոչ մի նշանակություն, այ դուք ձեռք եք բերել այդպիսի ազատություն, շատ դժվար է դա պատկերացնելը, սա իսկապես արդեն բացարձակ, այսպես ազատության արդեն վիճակ է Պողոս առաքյալի մոտ, որտեվ եթե դու հանապազ ամեն վարկյան քո մեջ կրում ես Քրիստոսի մահը, արդեն աշխարհը մեռած է քեզ համար, և դու էլ աշխարհի համար, ինչպես որ ինքն է խոսում խաչի խորհրդի մասին, ասում է, «Քավ լինի ինձ պարծենալ այլ բանով, եթե ոչ մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով», խաչը նույնպես այդ մահվան խորհուրդը ունի իր մեջ, ասում է, «Որով աշխարհը ինձ համար խաչված է, և ես աշխարհի»։ Եվ սակայն Տեր Հայր Հիսուսի մահը կրելը անհրաժեշտ պայման է, որպեսզի Հիսուսի կյանքը հայտնվի մեր մարմինների մեջ, այսինքն հնարավոր է պարզապես ունենալ ջինջ հավատ, պարզ անաղարտ հավատ, արտերը, բայց չունենալ այդպես գանահարված կյանք, այդպես հալածական կյանք, ունենալ կյանքի խաղաղ ընթացք և ավարտին հաղորդակից լինել նաև Հիսուսի հարությանը։ Ես հիմա ընդհանրապես հեքիաթների հավատում եմ, որ ասենք հեքիաթների մեջ լավ բան կա, որովհետև այդտեղ ինչ-որ բարու հաղթանակ կա, ինչ-որ վեհբաներ կան և այլն, բայց հեքիաթներում շատ բաներ լղոզված են լինում, այսինքն ենք չեն համապատասխանում, այսինքն դա հեքիաթ է։ Այո, հիմա ուզում եմ ասել, չընկնենք երևակայական բաների ետևից, ես իմ կյանքում չեմ տեսել որևէ մեկին, որ տարապանք չունենա այս կամ այն չափով,
Եվ բնականաբար, եթե դու բռնես իսկապես կատարելության ճանապարհները, տարապանքները քիչ չեն լինելու։ Ավելի լավ է գիտակցաբար գնալ տարապանքյուղիով։ Հաջորդ հատվածը ասում է, այնպես որ մահը զորանում է մեր մեջ, իսկ կյանքը ձեր մեջ։ Ինչպես հասկանալ, եթե առաքյալի թուղթը ուղված է Քրիստոսի հոտին, ապա ինչպես կարող է այսպիսի հակադարձություն լինել, այսինքն մահը մի կողմից զորանում է առաքյալների մեջ, իսկ մյուս կողմից կյանքը հոտի մեջ, ինչպես հասկանալ սա։ Այդ հոտը կամ այդ համայնքը, այդ քրիստոնյաները բոլորը նրա հոգևոր զավակներն են։ Այսինքն պտուղները։ Այո, նրա պտուղներն են, եւ նաեւ ինքը ասում է, որ մեր տարապանքներով է, որ դուք հոգևոր զորություն ունեք։ Իսկ եթե մենք չունենայինք այդ տարապանքները, այդ մահվան մեջ չլինեինք Քրիստոսի, դուք դժվար թե այդ հոգևոր պարգևները եւ զորությունները ունենայիք։ Այսինքն այն, որ ձեր վրա առատորեն հեղվում են Աստծո շնորները, դրա պատճառը մեկն է։ Դա այն է, որ մենք իսկապես տարապանքների մեջ ենք ձեզ համար։ Այսինքն իրենք կերակրվում էին հոգևորապես, իրենց ծնունդը ստանում էին առաքյալներից։ Այո, իրենք կերակրում են, բայց դրա համար վճարում էին առաքյալները։ Ու շատ հաճախ մարդիկ դա չէին գիտակցում, մտածում էին, որ այն ամենը, ինչ որ տրվում է իրենց, տրվում է ինչ որտեղ իրենց արժանիքների համար, եւ դրա չարաշահումներ էր տեղի ունենում, շնորների ակնհայտ չարաշահումներ։ Պողոս առաքյալը ասում է, որ դրա հիմքը մեր տարապանքներն է, այսինքն այն է, որ մահը զորանում է մեր մեջ։ Հաջորդ հատվածը, 13-րդ համարը, ասում է. «Արդ հավատի նույն հոգին ունենք, ինչպես գրվածել է. Հավատացի, դրա համար էլ խոսեցի, եւ մենք հավատում ենք, դրա համար էլ խոսում ենք»։ Հավատի նույն հոգու մասին է խոսում Տեր Հայր. հնարավոր է հավատի տարբեր ընդհանրապես հոգի ունենալ, եթե նույնության մասին է ակնարկը։ Գիտեք, անընդհատ Պողոս առաքյալը նորից ու նորից ակնարկներ է անում իրենց գործերի հետևում կանգնած հեղինակության մասին, որ ում միջոցով է այդ ամենը տեղի ունենում, դա ինչ հոգով է կատարվում։ Սուրբ հոգու մասին ակնարկես է։ Այսինքն սուրբ հոգով է կատարվում, թե ոմանց մոտել լրիվ այլ հոգիների միջոցով է կատարվում, եւ դրա համար ասում է, որ նույն հոգին ունենք, եւ ինչպես որ գրված է, հավատացի, դրա համար էլ խոսեցի։ Եվ այնուհետև հաստատում է, եւ մենք հավատում ենք, դրա համար էլ խոսում ենք, այսինքն այս խոսքը գալիս է հավատքից, նախ հավատքի կարևոր հիմք ունի, եւ դրա շարժողը, այսինքն այդ խոսքերի հեղինակը մենք չենք, այլ Աստծո հոգին է, բայց այդ խոսքի հիմքում դրված է հավատքը, ճշմարիտ հավատքը, ճշմարիտ դավանությունը։ Եվ դա այն հոգին է, որը Աստվածաշնչի սկզբից մինչև վերջ խոսում է, այսինքն հին և նոր ուխտը կապողը նույն հոգին է։ Այո, ինքն նույն հոգին է, եւ այդ հոգին է, որ շրջում է ջրերի վրայով, այդ նույն հոգին է, որ ծնում է մարդկանց արդեն եկեղեցու ավազանում, այդ նույն հոգով էր Քրիստոս գործում։ Այդ հոգուն, երբ հայոյեցին, ինքը ասաց, որ ամեն մեղք կներվի, բացի սուրբ հոգու դեմ հայոյությունից, ասաց, որ մարդու որդու դեմ արվածը կներվի, բայց սուրբ հոգու դեմ արվածը չի ներվի։ Այսինքն այդ հոգին հենց նա է, որ անմիջականորեն շարժման մեջ է դնում ամեն ինչ, առաքելական խարոշչությունը, բայց դրա հիմքը հավատքն է, որովհետև եթե դու չհավատաս, այդ հոգու ներգործությունը հնարավոր չէ։ Իսկ այդ հոգու գործունեությունը, այդ հոգու զրուցելը մարդու անձի հետ մինչ այսօր շարունակական վիճակ է, այսինքն մարդիկ կան հավատացյալներ ասում են, որ իրենք սուրբ հոգուց խոսք ստացան, դա նույն այդ հոգու գործունեության արդյունք կարող է լինել։ Տարբեր հոգիների արդյունք կարող է լինել, այսինքն մի քիչ լավ չի, որ մարդը ինչ-որ մի բան ասում է ու փորձում է դա աստվածային հեղինակությամբ հաստատել, մի քիչ պետք է ավելի համեստ լինել, բայց մյուս կողմից էլ պետք է հասկանալ, որ ընդհանրապես խոսքը, երբ որ մենք ասում ենք, ինչ-որ մի խոսք, օրինակ աղոթքի խոսքեր, իրականության մեջ, եթե այդ խոսքը հասնում է Աստծուն, այսինքն այդ խոսքը դառնում է իրական խոսք եւ ոչ թե պարզապես ինչ-որ վիբրացիա օդի մեջ, այդ խոսքը հասցնողը հենց ինքը Սուրբ Հոգին է։ Եվ ասում է, որ Սուրբ Հոգին հենց ինքն է բարեխոս լինում անմռունչ հեծությամբ։ Այդ անմռունչ հեծությունը շատ հետաքրքրական արտահայտություն, այսինքն լուր եւ տարընթերցումների տեղի տվող։ Այո, բայց դա շատ լուր եւ ներքին ձայն է,
Այսինքն հեծությունը սրտի ամենախորքից է, կողը ձայնն է, և նաև այդ ասվածի մեջ կա լրություն, անմռունչ հեծությամբ, անբարբար ինչ-որ առումով հեծությամբ, և սա նշանակում է, որ իրականության մեջ աղոտքի բուն խոսքը ոչ թե մենք ենք ասում, այլ Սուրբ Հոգին է, որ մեր սրտի խորքից այն ամենախորքից ճշմարիտ խոսքը հանում և հասցնում է Աստծուն։ Մենք ընդամենը այդ ամեն ինչ ինչ-որ ասում ենք, հա, մենք փորձում ենք մեր ասածը ներդաշնակեցնել, համաձայնեցնել նրա հետ, ինչ որ արդեն Սուրբ Հոգին ասում է մեզ համար։ Որտեղ ի վերջո մենք ինչ կարող ենք ասել։ Միթե ճշմարտության հեղինակը մենք ենք։ Եթե առաքյալների այս խոսքերի հետևում չլիներ Աստծո զորությունը, այդ խոսքերը պիտի մարդկանց համոզեն, այս խոսքերը այսօր էլ մարդիկ կարդում են, այսպես այս խոսքերով քարոզում են, բայց շատ հաճախ ավելի գայթակղեցնում են, քան այս խոսքերը իրենց նպատակի համար են ծառայեցնում։ Այսինքն, որպեսզի հասկանաս, նույն հոգու ներգործությամբ ես դու գործում, դու պիտի նայես այդ հոգու պտուղներին քո մեջ։ Անշուշտ պտուղներին, բայց նորից, եթե դու հավատքով ես գործում, դու նաև հավատում ես, որ ամեն բան քո մեջ հոգին է շարժում, և հավատում ես, որ դու չես ճշմարտության աղբյուրը, այլ Աստված է ճշմարտության աղբյուրը, և Աստված է գործում քո մեջ, դու չես հեղինակը բոլոր այդ բարձրագույն գործերի, այլ Աստված է, այլ կերպ ասած վստահում ես Աստծուն, իսկ սա հավատքի շատ արդեն խորը դրսևորում է։ Եվ 14-րդ հատվածը համարը. Այս գիտենք, թե նա, ով հարություն տվեց Հիսուսին, մեզ էլ հարություն կտա Հիսուսի հետ, և ձեզ հետ միասին կկանգնեցնի իր առաջ, քանզի ամեն ինչ ձեզ համար է, որպեսի շատերի գոհության պարատացած շնորը ավելանա ի փառս Աստծո։ Դրա համար էլ չենք տկարանում, այլ թեպետ և մեր այս արտաքին մարդը քայքայվում է, բայց մեր ներքին մարդը նորոգվում է օրս տորե, որովհետև մեր թեթև նեղության արժամանակյա հաճախանքը մեր մեջ առաջ է բերում հավիտենական փառք, որ գերազանցում է ամեն ինչ, քանզի չենք նայում տեսանելի բաներին, այլ անտեսանելիներին, որովհետև տեսանելիները ժամանակավոր են, իսկ անտեսանելիները հավիտենական։ Ինչու է Տեր Հայր արտաքին մարդը, այսինքն մարմինը, քայքայվում, եթե ներքին մարդը նորոգվում է։ Դա կյանքի օրենքն է։ Չէ՞ որ ասում է, մեղքի վարձքն է մահը։ Այո, բայց նաև մահը դրված է մարդկային իրականության մեջ, այդ վերջավորությունը դրված է, և դա իհարկե մեղքի հետևանքով մտավ մեր կյանք, մահվան իրականությունը, բայց այդ մահվան իրականության հաղթահարումը տրվեց Հիսուս Քրիստոսի միջոցով, նրա հարությամբ, և մենք գիտենք, որ մեր մարդկային մարմինները հարություն պիտի առնեն, բայց ժամանակավորապես մարդկային կյանքը մահվան իրողության մեջ է։ Դա անշրջելի գործընթաց է։ Դա անշրջելի գործընթաց է, այսինքն մենք, ոնց որ ասած, ապականացու իրականության մեջ ենք, բայց այդ ապականացու իրականության մեջ բացված է անապական կյանքի ճշմարտությունը, այդ ապականացուն սերմանվելու է հողի մեջ, որպեսզի նրանից անապականը ծնվի։ Բայց Պողոս Առաքյալը այստեղ ոչ թե դրա մասին է խոսում, այլ խոսում է այդ ապականացու մարմնի օրինաչափության մասին, ասում եմ, որքանով որ նա քայքայվում է, այսինքն գնում է դեպի մահը, ենթարկվում է մահվան զանազան փորձությունների, այնքանով մեր մեջ զորանում է հոգին, և ոչ միայն ինքը այստեղ նկատի ունի ինչ-որ ծերության կամ քայքայման հետևանքներով մահվան արժանանալը, որտև նրանք այդպիսի, այսպես ասած, վիճակի մեջ չէին, այսինքն իհարկե մարմնական որոշակի այսպես տարիքի հասել էին, բայց ոչ թե այդ վերջնական քայքայման պրոցեսների մասին էր խոսում, այլ այն հաճախացող մահվան վտանգների, որոնք անընդհատ, այսինքն վշտեր, փորձություններ և այլն, այսինքն ինքը զգում է, որ մահը մոտենում է։ Նաև տարժամանակյամ, ինքը զգում է, որ մահը մոտենում է։ Այսինքն ոչ թե ֆիզիկապես ինքը տկարացել, ծերացել և այլևս, այսպես ասած, մատնվել է անելանելի իրավիճակի, այլ հետս հետ նա զգում է մահվան շնչի, ֆիզիկական մահվան այդ մոտեցումը, այդ փորձության մոտեցումը, ինքը զգում է, որ այդ բաժակը ինքը պետք է ըմպի։ Տեր Հայր, ինչու Աստծոսերը և փառքը չեն նորոգում նաև մեր մարմինը, որ ինչպես ասվեց, Աստծո տաճար է։ Մարդը Աստծո տաճար է, բայց այդ տաճարը
պետք է վերականգնվի իր անաղարտ եւ անապական տեսքով։ Այսինքն նորից մենք մահվան իրականությունը ինքը հաղթահարվելու է արդեն հարությամբ։ Բայց դա լինելու է միանժամանակ հետո։ Հիմա մարդկային կյանքում դա դրված է, այդ օրենքը դրված է եւ մենք անընդհատ երկխոսության հետ ենք։ Մարդկային կյանքը ոչ այլ ինչ է, եթե ոչ երկխոսություն այդ մահվան իրականության հետ։ Այն, որ մարդը չի հաշտվում մահվան գաղափարի հետ, դա արդյոք խոսում է այն մասին, որ մարդը նախապես անմահ էր ստեղծված եւ բնական է, որ ինքը չպիտի հաշտվի մահվան հետ։ Այո, մարդը մահվան համար չի ծնված, մարդը ծնված է կյանքի համար եւ մարդը պետք է դա հասկանա։ Եվ դրա համար էլ Պողոս Առաքյալը ասում է, որ որքան ասում է դա քայքայվում է, այնքան ասում է մեր մեջ նորոգվում է ներքին մարդը օրստորը։ Այսինքն, եթե մարդը իր մեջ չի բացահայտել ճշմարիտ կյանքի սկիզբը, կամ որ իր կյանքը Քրիստոսն է, Աստված է, որ իր մեջ բնակվում է, կամ համարում է, որ այդ կյանքը ինքնին կա, կամ այդ կյանքը իր սեփականությունն է, ինչպես կոզի կբարվի, այդ մահը բնականաբար կդառնա ողբերգություն մարդու համար, որովհետև ինքը տեսնում է, որ այդ կյանքը ինքը կորցնում է, այդ կյանքը ամեն վարկյան դու կարող ես կորցնել, եւ հիրավի ողորմելի վիճակում ես, եթե դու ոնց որ ասած մի բան համարում ես շատ կարեւոր, որը ամեն պահ կարող ես կորցնել, բայց այն ինչի մասին, որ Քրիստոս խոսում է, ներքին մարդը, եթե դու այդ ներքին մարդու գիտակցությունը ունես, բացահայտել ես քո մեջ այդ ներքին մարդը, տեսնում ես նրան, այդ ժամանակ այդ մահվան, այդ սարսափելի իրողությունը քեզ համար հաղթահարված է։ Եվ շատ մարդիկ խոստովանեն, որ որոշակի ասենք ժամանակից հետո, այլևս այդ մահը մարդու համար չի դառնում այդքան սարսափելի բան։ Այսինքն նույնիսկ Պողոս Առաքյալը հստակորեն խոսում է այն մասին, որ նույնիսկ իրենք սպասում են դրան, սպասում են դրան, որովհետև գիտեն այդ կյանքի հետագա շարունակությունը ինչ է լինելու։ Այսինքն գիտեն դրան հաջորդող շքեղ պարգևները, որտեղ ասում են չենք նայում տեսանելի բաներին, ասում են դրանք ժամանակավոր են, այլ նայում ենք անտեսանելիներին, որոնք հավիտենական են։ Տեր հայր, շատ մարդիկ, նաև քրիստոնյաներ, շատ կրոնական կազմակերպությունների, այսպես հարած քրիստոնյաներ, իրենց որ համարում են քրիստոնյա, ուզում են, որ մարմինն էլ շահած դուրս գա այս պատերազմից, հոգու հետ մեկտեղ, և մի տեսակ ուզում են բոլոր հնարավոր օրհնությունները հասցնել այս կյանքում վայելել, և այդ օրհնությունների տակ իրենք առավել մարմնական հաջողություններ են տեսնում։ Արդյոք պետք է այդպես մոտենալ խնդրին։ Շատ վտանգավոր է, որ մարմնական հաջողություններով մենք դատենք հոգևորի ճշմարտացիության մասին։ Ես գիտեմ, որ այդպիսի գայթակղություն կա հատկապես բողոքական մտածելակերպի մեջ, որ քո ճշմարիտ հավատքի ապացույցը քո ֆիզիկական հարստությունն է ու ձեռքբերումներն են դառնում այս աշխարհում, ու դա ինչ որ առումով այս կապիտալիզմի դրա վատ իմաստով հիմք է հանդիսացել, որտեվ քրիստոնեական բարեկեցության տեսությունը, այո, եթե դե որտեվ եթե դու ներքին կյանքում առանձնապես բան չունես անելու, մնում է ինչով զբաղվես, բիզնեսով զբաղվես, եւ այդ բիզնեսի հաջողություններով էլ դատես, թե դու ճշմարիտ հավատացյալ ես, թե ոչ։ Սա շատ վտանգավոր բան է, շատ վտանգավոր, որտեվ Քրիստոս թե մեծահարուստին, թե շատերին ասաց, ինչ պետք է անել այդ հարստության հետ, ինչպես վարվել, ինչպիսի վերաբերմունք ունենալ ընդհանրապես նյութականի հետ։ Դրանք վտանգավոր դատողություններ են, այդ ցույց է տալիս, որ այդ մարդիկ ոչ թե նայում են անտեսանելիներին, որոնք հավիտենական են, այլ տեսանելիներին, որոնք ժամանակավոր են։ Տեսանելիներին եւ անտեսանելին գալով, Տերը մի առիթով ասաց, որ եթե եղբորդ, որին տեսնում ես, չես սիրում, ինչպես կարող ես սիրել Աստծուն, որին չես տեսնում։ Տեր հայր, ինչպես հնարավոր է չնայել կամ չկապվել տեսանելի բաներին, այլ անտեսանելիներին։ Մեր երկրային կյանքը, որ ժամանակավոր է, ինչպես կարող է չկապվել ժամանակավորին, այսինքն այն ամենին, ինչի իրեն հատկացված է տվյալ ժամանակի մեջ, եւ տեսանելի է, այլ նրան, ինչի իրենից հետո է գալու, եւ անտեսանելի է։ Կապվելու չկապվելու մասին չէ, այսպես թե այնպես ահավոր ձևով կապված ենք, ինչև մեր մազերի ծայրը, խոսքը չստրկանալու մասին է, այսինքն ոչ միայն կապված ենք, օր ու գիշեր դրան ենք ծառայում, օր ու գիշեր այս աշխարհի նյութական բարիքների պաշտամունքի մեջ ենք, մի հատ շորը կամ մի հատ կոշիկը, մի հատ ուտելիքը մարդու համար ավելի թանկ է, քան կարող է փախցնել աչքիքունը, քան աղոթքը, ապաշխարությունը, սրբությունը, եւ այլն։
Այնպես չի, որ մարդիկ օր ու գիշերը աղոթում են, մենք էլ ասում ենք, մի քիչ քիչ աղոթեք, մի քիչ էլ նյութականի վրա նայեք, ճիշտ հակառակ պրոցեսն է։ Եվ դրա համար անընդհատ շեշտվում է, որ եթե հոգիդ կորցնես, իսկ հոգու կորուստը ակնհայտ է ու շատ մեծ վտանգ է իրեն ներկայացնում, այդ նյութականը որևէ իմաստ չունի, մեղք ես, մարդ արարած։ Հիշիր, որ դու հավիտենական հոգի ունես, հիշիր, որ դու ներքին մարդ ունես, հիշիր, որ դու մարդ ես։ Այսպիսով, եթե փորձենք իմի բերել 4-րդ գլխի ամբողջ այս համարները, ի վերջո շեշտադրումները ամենահիմնական որտեղ էին, ինչի մասների վերջո խոսքը, ինչ էր առաքյալն ուսուցանում միով բանիվ։ Կենտրոնական խոսքը կարծում եմ այս գլխի Քրիստոսի մահվան մասին է, որ ամեն ժամ մենք մեր մարմինների մեջ գրում ենք Հիսուսի մահը, որպեսզի Հիսուսի կյանքն էլ հայտնվի մեր մարմիններում։ Արդեն ունենք հարցեր ուղված ձեզ, անդրադառնանք դրանց։ Ունկնդիրը հարցնում է. Ես ամեն օր կարդում եմ Բհագավադ Գիտա և Շիրմադ Բհագավադա գրքերը և առաջնորդվում եմ դրանցով։ Դրանք իմ մեջ շատ դրական փոփոխություններ են առաջացրել և առաջացնում են, բայց ես ինձ քրիստոնյա եմ համարում և ոչ մի հակասություն չեմ տեսնում այս գրքերը ընթերցելու և քրիստոնյա լինելու միջև։ Արդյոք ես սխալ ճանապարհի վրա եմ։ Ուրեմն այդ գրքերը իրենք կապ չունեն քրիստոնեության հետ։ Այդ գրքերում կարող են լինել մտքեր, ինչպես որ տարբեր այլ գրքերում, ասենք ձեն բուդիզմի կամ Մուհամեդի խոսքերի եւ այլնի եւ Քրիստոսի խոսքերի միջև որոշ տեղերում անշուշտ հատումներ կան, այնպես չի, որ մնացած բոլոր կրոններում ինչ ասում են, դա սխալ է եւ ոչ մի ճշմարտության արտացոլանք չունի, բայց այդ գրքերը չեն հանդիսանում քրիստոնեական գրքեր, եւ այդ գրքերում նաեւ կան բավականին անընդունելի բաներ քրիստոնեության տեսանկյունից։ Եվ քրիստոնյան ինչ նպատակով այդ գրքերը պիտի կարդա։ Չէ, հիմա ինքը, եթե ունկնդիրը այսպիսի հարց է տալիս, արդեն մոտարապես պարզ է, ասենք կոորդինատային համակարգ, ասենք որտեղ է մոտարապես նա գտնվում, եւ ես ուղղակի իրեն ուզում եմ ասել, որ այդ պատկերացումը այդքան էլ ճիշտ չէ։ Ինքը, որ ասում է, ես արդյոք սխալ ճանապարհի վրա եմ, ես ուզում եմ ասել, որ մեղմ ասած այդպես է, այսինքն դա իրականությանը չի համապատասխանում, և այնտեղ կան շատ բաներ, որոնք ակնհայտ հակասության մեջ են այդ գրականության մեջ քրիստոնեության հետ։ Եվ եթե դրանցով տարվի, դրանք կարող են իրեն հեռացնել քրիստոնեությունից։ Ամեն ինչ հնարավոր է, ամեն տեսակի փորձություն, ամեն բան մարդկային կյանքում հնարավոր է։ Հիմա հարցը շատ պարզ է դրված. այս գիրքը համապատասխանում է, թե ոչ։ Ես պատասխանում եմ, որ ոչ, դրանք քրիստոնեական սկզբնաղբյուրներ չեն, և լավ կլինի, որ մեր ունկնդիրը մի քիչ ճիշտ գրականության հետ շփվի, նախ ճանաչի ինչ է քրիստոնեությունը, որտեղ ինքը որ ասում է, որ սա և քրիստոնեությունը ոնց որ ասած նույն բաներն են, ինքը պետք է առնվազն ճանաչի քրիստոնեությունը և կարողանա դատողություններ անել, այսինքն ես խորհուրդ կտայի նախ նրան ուշադիր ընթերցել գոնե 4 ավետարանները և հասկանալ ճանապարհի առումով դրա հնարավորությունը կա, թե ոչ, հա, այդ գրականությունը, որտեվ հստակ է Քրիստոս ասում, որ ես եմ ճանապարը, եւ ասում, ոչ ոք չի կարող գնալ դեպի Հայր, եթե ոչ ինձանով, եւ եթե Քրիստոս ասում է, ես եմ ճանապարը, մենք ճանաչում ենք այդ ճանապարը, մենք այդ ճանապարի վրայով ենք գնում։ Չնայած ինքը իրեն քրիստոնյա է ասում։ Հասկանում եմ, բայց դա հիմա խիստ որոշակի հարց է ինքը տալիս, որ ինքը չի տեսնում տարբերություն այս գրքերի եւ այս գրքերի, եթե այդ տարբերությունը ինքը չի տեսնում, ես մեղմ ասած ասում եմ, որ ինքը դեռ չգիտի քրիստոնեությունը ինչ է։ Ինչու է հայ առաքելական եկեղեցին թույլ տալիս, որպեսզի աղանդավորները մեր եկեղեցներում պսակադրության կարգ կատարեն այն դեպքում, երբ իրենք իրենց մեր եկեղեցուն թշնամի են համարում։ Նկատի ունի, իրենց մասնակցում են աղանդավորական խմբերի հավաքներին, իրենք հարում են այդ խմբերին, և սակայն, երբ անհրաժեշտություն է լինում պսակադրության, անպայման գալիս և հայ առաքելական եկեղեցուն այդ ծեսը կատարում են։ Գիտեք, իրավունք չկա այդպիսի բան անելու, հոգևորականը պարտավոր է հարցնել մարդու դավանության վերաբերյալ։ Եթե հիմա իրենք կեղծավորում են, սուտ են խոսում և այդպես ներկայանում են որպես հայ առաքելական հետևորդ, դա դժվար է ստուգել, բայց չեմ կարծում, որ որևէ հոգևորական իմանա, որ մարդը աղանդավոր է, այդ մարդուն… Եվ դժվար էլ իրենք ասեն այդ մասին, չէ, խոստովանեն, եթե եկել են պսակադրվելու։ Այդ մարդուն պսակի, սա արգելված է ուղղակիորեն,
Եթե այդպիսի դեպքեր կան, անշուշտ սարսափելի է, բայց դրա մեղքը երկու հոգու վրա կարող են կնել, մեկ մարդու, որը որ ծածկում է այդ փաստը, մեկ էլ հոգևորականի վրա, եթե հոգևորականը չի հարցնում մարդու դավանության վերաբերյալ, թե ինչ ուղղության է նա պատկանում։ Հոկտեմբերի 11-ին ժամը 11-ին Մատենադարանի մոտից երթ է կազմակերպվում դեպի կառավարության շենք գենդերային հավասարության օրենքի ընդունման դեմ, ինչ մասնակցություն է ունենալու այս երթին հայ առաքելական եկեղեցին։ Ես գիտեմ, որ հոգևորականներ են մասնակցելու այդ երթին։ Եվ եկեղեցին իր դիրքորոշումը հստակ ասել է, մենք բոլորս էլ մեր դիրքորոշումը ասել ենք, որ դեմ ենք ընդհանրապես այդ օրենքին, և ամեն հնարավոր ճանապարհներով մենք պայքարում ենք դրա դեմ, այնպես որ շատ ողջունելի է, որ մարդիկ այսպիսի երթ են կազմակերպում։ Ես գիտեմ, որ մի քանի հոգևորական մասնակցելու է, ցավոք սրտի մենք այդ օրը միջոցառումների մեջ ենք ամբողջ օրը, այլապես ես էլ սիրով կմասնակցեի։ Քրիստոս խաչի վրա մահանալով դատապարտեց այս աշխարհի հավատքը, չէ՞ որ նա, ով հավատում է այս աշխարհին, մեռած է Աստծո համար, իսկ նա, ով չի հավատում, կենդանի է Աստծո առջև։ Դա արդյոք նշանակում է, որ մենք ամեն օր մեռնում ենք այս աշխարհի հավատքը մերժելու համար։ Հետաքրքիր դատողություններ են, բայց հետաքրքիր է, ասում են, չէ՞ որ նա, ով հավատում է այս աշխարհին, մեռած է, իսկ նա, ով չի հավատում, կենդանի է Աստծո առջև։ Ես ճիշտ ասած չէի ուզենա այսպիսի ձևակերպումով մենք կենդանի լինեինք Աստծո առաջ, այլ Աստծուն հավատալով կենդանի լինեինք Աստծո առաջ։ Եթե մենք այս աշխարհին չենք հավատում, դա դեռ չի նշանակում, որ մենք ճշմարիտ արդեն հավատքը ունենք։ Եթե չհավատացինք, մերժեցինք այս աշխարհը, արդեն մենք ճշմարտության մեջ ենք։ Եթե մերժեցինք մեր ընտրությունը, որն է, բազմաթիվ ընտրություններ կան, այսպես կրոնական, որ այս աշխարհը իբրև թե մերժում են, հա, բայց որն է քո ընտրությունը, որն է քո դավանությունը, այսինքն մերժելը անհրաժեշտ է, բայց բավարար պայման չէ։ Աղոթելիս սիրտս այնքան է տաքանում, որ աղոթքս բարերից վերածվում է հոգեվիճակի, և այդ ջերմությունը հաճախ չեմ կարողանում ջերմությանը դիմանալ, սա բարի հոգեվիճակ է թե ոչ։ Ընդհանրապես նկարագրությունը, ճշմարտության մոտ նկարագրությունը, ընդհանրապես աղոթքից մարդու սիրտը կարող է ջերմանալ, և շատ կարևոր է, որ սրտի ջերմությամբ մարդը աղոթի, սակայն երբեմն նաև լինում են խապկանքային, այսպես ասած, ջերմություններ։ Այդ ջերմությունը կարող է լինել ոչ միայն սուրբ հոգուց, այդ ջերմությունը կարող է լինել նույնիսկ անգամ մեր գրքերից։ Այնպես որ նորից եմ ասում, նշանը ինքը ճիշտ է, ինչ որ այստեղ նկարագրվում է, ինքը լավ նկարագրություն է, երանի թե ամբողջությամբ ինքը համապատասխանի ճշմարտությանը։ Փառք Աստծո, որ դա այդպես է։ Այսինքն բանականությունը միշտ պետք է գերիշխող լինի։ Միշտ պետք է ստուգես, ընդհանրապես ոչ մի բանի չպետք է վստահես, որտև ոնց որ նարեկացին է ասում, ոչ թե շնորհներ, այլ շնորհները տվողին են փափագում հավետ, այսինքն քանի դեռ ոնց որ ասած հավաստի ձեռքբերում չկա, հավաստի Աստծո հետ հաղորդակցություն, իսկ դա այնց թեական բան չի անորոշության մշուշներում բանարած, միշտ ցանկացած բանի մեջ չարը կարող է դնել գայթակղություն։ Ի վերջո չմոռանանք, որ ինքը լուսո հրեշտակի տեսքով է նաև ներկայանում։ Մեկնություն հաղորդաշարի եթերում հյուրընկալել էինք արժանապատիվ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանին, և այսօր ավարտեցինք Պողոս Առաքյալի Կորինթացիներին ուղված երկրորդ թղթի 4-րդ գլուխը։ Շնորհակալություն, օրհնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի։Վեմ ռադիոկայանի եթերում մեկնություն հաղորդաշարն էր, զրույցը վարեց Արաքս Պողոսյանը։